Բարև ձեզ, եթերում թվանքի հերթական հաղորդումն է, ես Արամեն եմ, այսօր ձեզ ներկայացնելու եմ Henel գերմանական ֆիրմայի HLR մոդելը 308 տրամաչափով, զենքը, ինչպես նշեցի, արդեն գերմանական է, պատմության վրա շատ չեմ խորանա, ընդհանրապես չեմ պատմի, որովհետև արդեն պատմված է եղել թվանքներում, արդեն գիտեք ֆիրմայի պատմությունը։ Ուրեմն HLR մոդելը Henel ֆիրմայի ակտիվ օգտագործում է ուկրաինական կոնֆլիկտում ուկրաինացիքի կողմից զենքը ընդունված է Bundeswehr-ում որպես դիպուկահար հրազեն օգտագործում է նաև գերմանական ոստիկանության եւ գերմանական հատուկ նշանակության զորքերում HLR մոդելը ստեղծվել է Henel ֆիրմայի RS8 մոդելի հիման վրա, նաև եղել է RS9 մոդելը, որը ավելի մեծ կալիբրով է եղել 338 տրամաչափով Lapua Magnum։ RS9 մոդելը ընդունվել է գերմանական բանակ G29 մոդելային անունով եւ օգտագործվում է մինչև հիմա հենց գերմանական բանակում եւ ընդհանրապես Bundeswehr-ում։ Ինչն էր իրանց խնդիրը, իրանք շատ լավն էին, բայց ամբողջությամբ ստեղծված էին mil-spec, այսինքն ամբողջությամբ մարտական ստանդարտներով, իրանք ծանր էին, իրանք մոդուլար չէին այնքան, ինչքան որ հիմիկվա մեր դիմաց դրած HLR մոդելը, այնտեղ շատ չէին պիկածինիները, M-lock-երը քիչ էին ու նպատակ կար գերմանական ինժեներների դիմաց խնդիր կար դրած սարքել RS8-ի ու RS9-ի հիման վրա ավելի նոր, ավելի կատարելագործված զենք, որը կհամապատասխաներ նոր ստանդարտներին, ինչպես տեսնում եք, ոնց որ գերմանացիների մոտ ստացվել է, բացի քաշից եւ մոդուլայնությունից, նաեւ եղել էր նպատակ ամեն մոդելի ինքնարժեքի իջացնելու քաշից բացի ու մետաղի ավելի քիչ մատերիալ օգտագործելու հաշվին կարողացան այդ իրենց դիմաց դրված խնդիրը կատարեն։ Քանի որ արդեն նշեցի, որ զենքը մարտական է, պարզա որ ինքը անցել է բավականին բարդ փորձաշրջան, ուրեմն հիմա մոտավորապես կասեմ ինչերի մեջով է ինքը անցել, որ դառնա Bundeswehr-ի դիպուկահար զենքերից մեկը։ Ուրեմն առաջի փորձությունը, որ եղել է իր համար, դա ավելի ճիշտ -40 Ցելսիուսով կրիոկամերա են իրան դրել, իդեպ բոլտը այդ ժամանակ բաց է եղել, այս դիրքում ջուր են լցրել իր վրա, ինքը ամբողջությամբ սառել է, սառույց է կապել ու դրանից հետո հանել են իրան այդ կրիոկամերայից, մի անգամ իսկ փամփուշտը դրել են մեջը, առաջ են տարել, լիցքավորել են զենքը ու կրակել է զենքը։ Այսինքն այդ փորձությունը ինքը անցել է։ Դրա հակառակը արդեն պլյուս մինչև 65-63 աստիճան մոդուլացել են անապատում գտնվելու վիճակը, իբր որ զենքը դրված է եղել հենց արևի ճառագայթների տակ միանգամից ու ժամերով մնացել է, ինքը բավականին տաքացել է ու այդ ընթացքում էլ այդ պահին էլ, երբ որ արդեն լիցքավորել են զենքը, ինքը միանշանակ էլի կրակել է ու կրակել է նենց, ոնց հենց Henel ֆիրման ուզել է, ոնց Henel ֆիրման ստեղծել է։ Ուրեմն էդի փորձություններից մեկը ջերմային։ Դրանից հետո արդեն անցել են մյուս փորձություններին, եղել է արդեն ավազի, հողի եւ ցեխի փորձությունները, ուրեմն լցրել են պատրոննիկի մեջ ու հենց այս զատվորնիկ գրուպայի, կներեք ռուսերենից համար, զատվորնիկ գրուպայի մեջ փոքր ավազ ու էլի նույն ձև պատրոնը դրել են մեջը, ինքը էլի կարողացել է կատարի կրակոց ու այն ինչ որ հիմա ասում եմ, ոչ թե մի անգամ, այլ երկու անգամ, այլ ամիսների, կարող է նույնիսկ տարիների ընթացքում փորձարկվել է անընդհատ տարբեր մոդելների վրա, ինչպես հասկանում ենք, որ խոսքը գնում է Bundeswehr-ի օֆիցիալ փորձարկումների մասին, այնտեղ օգտագործել են նույն ֆիրմայի, նույն մոդելի բազմաթիվ զենքեր, որ հասկանան, որ այդ ճիշտ աշխատելը, այդ կանոններով ճիշտ աշխատելը լինում է ոչ թե կոնկրետ մենակ այդ զենքի վրա, հենց այդ օրինակի վրա, այլ բոլոր օրինակների վրա։ Փորձարկումներից հաջորդը արդեն ասեցի եղել է ավազը, դրանից հետո կվարցվի ավազ, դա ավելի ագրեսիվ ավազ է կարելի ասել, նույն փորձարկումը արել են, ինքը ամբողջությամբ անցել է
Դրանից հետո փորձարկումներ եղել են հենց արդեն աղի ջրի ու խոնավ պայմանների, ծովի պայմաններ են սիմուլացրել եւ եղել է խոնավ պայմաններում օգտագործելը։ Երկու փորձություններ ինքը կատարել է իդեալական, մի քանի ժամով իրան մցրել են աղի ջրի մեջ։ Աղի ջրի փորձությունները ինչի համար են արել, որովհետև Գերմանիայում կան հատուկ նշանակության ուժեր, որոնք աշխատում են հիմնականում խոնավ պայմաններում, ջրի մեջ կամ ջուր, ցամաք այդ պայմաններում։ Դրա համար իրենց համար պետք է այնպեսի զենք, որը որ կկարողանա այդ ճնշումը, այդ քայքայող միջավայրին դիմակայել։ Նաև եղել է drop test, զենքը լիցքավորված, ապահովիչը բաց, փամփուշտը փամփուշտանոցում դրած եղել է, այսինքն այսպես պայմանով, մեջ ուղակի փամփուշտ եղել է ու 1.5 մետրից, 1.5 եւ 2 մետրից ուղակի զենքը վերցել ուղակի շպրտել են, դրանով փորձարկել են հենց զենքի հուսալիությունը, չպետքա ինքը հանկարծ կրակոց արձակեր, որը նաեւ ինքը իդեալական էլի կատարել է ու այն ինչ որ ասացի, մի քանի անգամ արել ու տարբեր օրինակ զենքերի վրա։ Արդեն կարող ենք անցնել հենց բուն զենքին, մեր մոտ ներկայացված, քանի որ այս զենքը տրամադրվում է գերմանական բանակին ու ընդհանրապես Bundeswehr-ին, հիմա կասեմ ինչ են իրանց ինչ կոմպլեկտացիայով է հասնում սովորական իրանց կարելի ասել համազորային կամ հատուկ նշանակության զինվորին էլի։ Ուրեմն խզակոթը նույնն է մնում, փոխված է այս բռնակը, այս մենք ենք փոխել, իրենց մոտ ավելի սովորական բռնակ է գալիս, բոլտը էլի նույնն է, օգտագործում է վրան Steiner ֆիրմայի 525 օպտիկա, առաջի ֆոկալ մռադերով, ու այդ օպտիկայի յուրահատկություններից կարելի է ասել այն, որ ամեն 10-րդ կլիկը ինքը ավելի բարձր է լսվում, որ հասկանաս, որ ամբողջական ոնց որ 1 կլիկ արի ամբողջական, այսինքն 10 կլիկ կներեք։ Գալիս է սովորական 10-անոց մագազիններով 10 կամ 5, մեր մոտ հիմա 10-ն է։ Իրանց մոտ գալիս է սովորական պիկատինիներով, առանց ոչ մի բան ավելացրած, սոշկեքը օգտագործում են վոտիկները, օգտագործում են կամ Harris կամ Atlas։ Իրանց ամենահայտնի մոդելները։ Նշեմ, որ իրանք հիմնականում օգտագործում են 175 գրեյնանոց Sierra գնդակով փամփուշտներ, ոնց որ կան Sergeshnikov փամփուշտներ, դրանք արդեն հնարավոր են մենակ բանակում օգտագործել տենց փամփուշտներ, մեզ տենց բաները հասանելի չի։ Հիմա արդեն կասեմ ինչա արված մեր զենքի հետ։ Մեր զենքը մի քիչ ավելի հարմարացված է այն մարդուն, ով որ սրանով կրակում է, հենց ավելի յուրահատուկ է։ Ուրեմն կսկսենք խզակոթից։ Խզակոթը սովորական տաքսիկական խզակոթերի նման է, այսինքն համ կարսետնի է ինքը, կարելի ասել սկիլետնի, այսպես անեմ, որ ավելի հարմար լինի ձեզ տեսնելը, համ թշիկն է բարձանում, ոնց բոլոր տաքսիկական զենքերի թշիկները բարձանում իջնում է, ոնց բոլոր տաքսիկական զենքերինը ուսը բարձանում իջնում է ամբողջությամբ։ Նաև կա երրորդ ոտիկը, որը էլի գալիս է այսպես։ Փոխածը վրան բռնակը դրած է AR պլատֆորմի բռնակներից, այս զենքի լավերից մեկը, լավ կողմերից մեկը այն է, որի իր դետալների որոշ մասը սովորական AR պլատֆորմի դետալների հետ խոսում է, այսինքն ձեր ուզած բռնակը կարակ դնեք, կարակ բարակ, հաստ, ուղիղ, թեքությունը ոնց ձեզ հարմար է։ Էդի տենց, այսի խզակոթը ծալվում է, այսպես։ Ուրեմն սաղ փակաղակը ունի 3 պրեդի աստիճան, sense կարելի ասել, առաջինը հենց այս կարմիր կետն է, որի ընթացքում, որի ժամանակ մենք կարողանում ենք համ բոլտը լիցքավորել, համ կատարել կրակոց։ Երկրորդը, որ մենք ֆիքսում ենք մենակ ձգանը, այսինքն լիցքավորած ժամանակ չենք կարողանում ձգանը աշխատացնել, իսկ երրորդը ամենափակ պոզիցիան իրա, որ չենք կարողանում ոչ
բոլտը աշխատացնել, ոչ կարողանում ենք աշխատացնել ձգանը։ Երրորդը ամենահարմարն է, երբ որ մենք երկար շարժվում ենք, որ բոլտը ոչ միտեղ չկպնի, հանկարծ փամփուշտը չգնա փամփշտանոց կամ ձգանը էլի բան չանի, մեկ կրակոց չկատարի ինքն իրեն կամ ինչ որ դրսի ֆակտորների պատճառով։ Ուրեմն, վրայի օպտիկան տեղադրած է Schmidt Bender-ի 320-ի վրա օպտիկա է, աշխատում առաջի ֆոկալով, կլիկերը մռադով են, ինքը ունի այստեղ մի հատ զենքի վրա տեղադրած հարթաչափ, որ հենց զենքի հարթությունն է 0-ով չափում, մի հատ էլ հարթաչափ կա հենց օպտիկայի վրա։ Երբ որ այս երկու հարթաչափերը լինում են 0-ական դիրքի կամ նույն դիրքով, այդ նշանակում է, որ զենքը իդեալական է, այդ դեպքում կարելի է կրակոց կատարել։ Վրան դրած է նաև Aimpoint ֆիրմայի կալիմատոր։ Կալիմատորը նրա համար է, որ կարողանանք 0-ական խորշրացումով մոտավորապես թիրախը գտնել ու դրանից հետո օպտիկայով նայել, որ ենթադրենք մեր մոտ դրած է, չգիտեմ, 20 կամ 16x, որ էլ օպտիկան չզորացնենք 3-ի վրա դնենք, դրա տեղը օգտագործում ենք կալիմատոր։ Ոնց որ մի գործողություն ավելի քիչ ենք անում։ Այս ամեն ինչը տեղադրած է էրատակ կրանշտեյնի վրա, ինչի շպուր չէ, որովհետև մենք բոլորս գիտենք, որ ամենալավը շպուրն է, որովհետև ինքը ավելի բարձր է, շպուրը մինչև 38 մմ բարձրությունով է հիմնականում արտադրում, բարձրությունը հաշվում ենք այս ռեյլերից պիկածինի, իսկ սանը էական ավելի բարձր է, եթե չեմ սխալվում, 48 մմ է, ինչի համար է էսի արված, որ մեր վիզը, երբ որ պարկում ենք ասենք մարտական դիրքի, շատ չիջացնենք, որ երկար կրակելու դեպքում վիզը չցավա, չծրվի կամ անհարմարավետությունները ոնց որ մինիմիզացված է։ Հիմնականում զենքը սարքված է ալյումինից, արված է էտի նրա համար, որ մաքսիմալ թեթև լինի, էդ էլ հենց հիմնական տարբերություններից մեկն է RS8-ի ու RS9-ի համեմատ։ Իսկ հիմնական աշխատող մասերը, սենց կարելի ասել, սարքված են պողպատից, այդ մասերն են օրինակ ստվոլնի կառուպկան կամ այս մեխանիզմը, որ էլի շատ ծանրաբեռնված է աշխատում, արված է հատուկ պողպատից, որ ժամանակի ընթացքում բացել, փակել, բացելուց ինքը լյուֆտ չունենա։ Էդի տենց։ Ամբողջությամբ Civion պատված է պիկածինիներով, պիկածինին մենք փակել ենք սովորական ռեզինովի նակլատկայով, սենց կարելի ասել, որ պիկածինիները չջարդվեն ինչ որ տեղեր կպնելուց։ Վրան էլի կա ամբողջությամբ M-lock սիստեմ, էլի M-lock-ը մենք պաշտպանել ենք պլաստիկ նակլատկաներով, երկու նշանակություն ունի, մեկ, որ հենց զենքի մետաղը խազեր կամ ջարդվածություններ բաներ չունենա, երկրորդն էլ, որ երբ որ շատ կրակոցներ կատարենք, այսինքն CVOS բռնենք, հավանականություն կա, երբ որ առանց ձեռնոցի բռնենք, կարող է ձեռը վառի կամ հենց նույն բանի անապատի տակ, անապատում արևի կիզակետում գտնվելու պատճառով ինքը տաքացած լինի։ Խոսամ հենց սահող փակաղակի մասին, ուրեմն ինքը բավականին սոլիդ է, բավականին մեծ է, բռնակը լավ մեծ հարմար է, այստեղ արդեն Պրեդի ապահովիչի աստիճաններն են, ուրեմն ինքը ունի 6 մարտական ելուստ, բայվոյ ուպորն է նույն ասած, նենց է սարքած, որ ցանկացած տիպի կեղտոտվածության ժամանակ ինքը կարողանա փամփուշտը տանի փամփշտանոց ու մինչև վերջ փակի ու կատարի կրակոց։ Էդ էլ հենց իր իմ կարծիքով ամենա յուրահատկություններից մեկն է։ Ու հենց հիմնականում էդ է տարբերում մարտական զենքը սպորտային զենքերից, որտեղ սպորտային զենքերը ավելի նուրբ են ու ոչ բոլոր զենքերն են, որ կարողանում են նույն արդյունավետությունը ցույց տալ կեղտոտված ժամանակ։ Ուրեմն էքստրակտորը սովորական էքստրակտոր է, ոնց մնացած բոլոր դիպուկահար զենքերի վրա։ Բոլտից կարելի էր այդքանը ասել, էլի հետ տեղադրեմ։
Անցանք ստվոլին։ Ստվոլը 600 մմ-անոց ստվոլ է, նույն 23.6 դյույմը, Swobodny Vyveshchenie է, այսինքն ազատ կախված է, ոնց մնացած բոլոր դիպուկահար հրացաններին է։ Ստվոլի վրա մենք տեղադրել ենք, ոչ թե մենք, այլ ինքը հենց գալիս է այսենց, DTK-ն 3 կամերանի է, շատ պլոտնին այստեղ DTK է, այստեղ ունենք տեղ, որով կարող ենք քանդենք, հանենք։ Ինքը իր վրա կարողանում է միանգամից հենց իր վրա կարողանում է տեղադրի փակ տեսակի DTK, այսինքն այս DTK-ն էլ չենք հանում, ավելի ձայնը մեկուսիչ DTK դնելու համար։ Ոտիկները Black Forest-ի ոտիկներ են, ինքը դրվում է վերևի պիկածինի վրա, ոնց հիմա տեսնում եք, որ երբ որ կրակելու լինենք, մենք կարողանանք իրան ամբողջությամբ աջ ձախը կոնտրոլ անել։ Ոնց որ ինքը վերևից կախված է, ավելի հարմար է իրանով կրակելը։ Փողի մետաղը բարձր որակի ռազմական մետաղ է, ուրեմն իր թվիստը 1-ին 12 է, իսկ նարեզների քանակը 4-ն են։ Անցնենք ձգանին։ Ձգանը երկաստիճան ձգան է, կարելի է ասել սպորտային ձգան է, որովհետև ունի 1000 գրամից մինչև 2000 գրամ, այսինքն 1-ից 2 կիլոգրամ ձգանը քաշելու ուժգնության փոփոխում, այդ փոփոխումը կատարում է հենց հրաձիգը։ Հիմա կարող տեսնեք ձգանը ոնց է աշխատում։ Իդեալական աշխատում է ինքը։ Ձգանը շատ զգայուն է, բայց դրա հետ մեկտեղ նենց հարած, որ մարտական պայմաններում ինչ-որ ճուղ կամ մատը թեթև եթե նույնիսկ կպնի, ինքը չկարանա կրակոց արձակի։ Այսինքն ոսկի միջինն է գտած մարտական զենքի համար։ Զենքից երևի այսքանը, հիմա կգնանք 100 մետրանոց տեղամաս, տարբեր փամփուշտներով կկրակենք խմբեր 100 մետրի վրա, կհասկանանք ամեն փամփուշտով ինքը ոնց է իրան պահում։ Գնացինք։ Ուրեմն ընկերներ, եկել ենք ճշտադրման տեղամաս, կրակելու ենք առաջինը FMG, սովորական Sellery Bellot-ի 180 grain, երկրորդը կրակելու ենք 3G ֆիրմայի 175 grain-անոց HBPT փամփուշտները, ու դրանից հետո կրակելու ենք 180 grain էլի HBPT փամփուշտներ։ Ասեմ, որ իրականում այս զենքի համար 12 թվիստով ավելի հարմար է լինելու 175 grain-ը, բայց կրակենք տեսնենք ինչ կստացվի։ Այս իստեղ թիրախները արդեն դրած է, ինձնից մնում է մենակ կրակելը։ Sellery Bellot-ի 180 grain FMG։ Սովորական 180-ներից վերջացրեցինք, գիլզաները անպայման հավաքում ենք մեր հետևից, հիմա կկրակենք GGG, HBPT։ Տրիջին էլ պրծանք, հասնում ենք Sellery Bellot-ի HBPT ծանրին։ Ծերեցակ։
Այսի մեկ այք ներչացրեցինք Յորդ գիլզան հետո կգտնեմ կտնենք տեղը Всё, հիմա արդեն կարող ենք գնալ ռեզուլտատները տեսնել զենքը լիսկաթափած է բոլտը հետ դիրքով գնացինք գնանք տեսնենք ոնց ենք կրակել մեր թիրախները քանի արդեն ոնց որ ճանապարհի վրա ենք ճանապարհի մասին խոսամ քան դեռ եղանակները լավ են արև կա անձրևը քիչ է հնարավոր է համարյա ցանկացած տեսակի ավտոմեքենայով գալ հրաձգարան պարապել կրակել դասերին մասնակցել բայց մի հատ բայց կա երբ որ անձրևը մի հատ լինում կամ վատ եղանակային պայմաններ միանգամից ճանապարհը դառնում է շատ բարդ մի փորձություն ասենց ասած ամեն անգամ ոնց որ մեր ուժերով դրա դեմը առնում ենք բայց ցանկություն կա որ նենց ստացվի որ տարին 12 ամիս հնարավորություն ունենք նույն ձև հեշտ գալ հրաձգան ու նույն ձև հեշտ գնալ էդի համ կխթանի զենքի մշակույթի զարգացմանը համ հրաձգանը կկարողանա աշխատի 12 ամիս դուք էլ 12 ամիս կտեսնեք լավ թվանքներ ուրեմն ընկերներ Էսի իմ կրակածն է, առաջի կրակածս եղել է սովորական FMG-ով, հնարավոր չի ասել ինչքան է, էսի 8 սանտիմետր է, էսի 175-ն է, ուրեմն սանտիմետրով կարելի ասել 4.5 սանտիմետր, այսինքն 1.5 մո է, իսկ էսի արդեն 180 գրեյն է HBBT, Այսինց, էսի մի մոայա, իրականում զարմանելի է, թե խի 175-ը ավելի վատ կրակես, կարող է ինձնից լինի, բայց 180-ը այս պահի դրությամբ ավելի լավ է կրակել։ Այս ռեզուլտատը իրականում ավելի կարա լավ լինի, եթե հրաձիգը զենքին ոնց որ ծանոթ լինի ու շատ նասրելը ասենց ասած շատ լինի, այս կուչան միանշանակ կփոքրանա։ Իմ կարծիքով բավականին լավ կուչաներ ենք հավաքել, բայց իհարկե ավելի լավ կարող է լինել։ Հիմա արդեն կիշտ ենք հեռու կրակելու համար, так что գնացինք։ Ուրեմն ընկերներ, արդեն եկել ենք հեռու կրակելու դիստանցիայի համար նախատեսված տեղը, կրակելու ենք արդեն այսօրվա մեր թվանքի հերոսով, սկզբում կկրակենք 800 մետր ու երևի 25 կամ 50-50-ի ու դրանից արդեն կկրակենք 900 մետր, այսօր 1000 չենք կրակի։ Ուրեմն արդեն սաղ պապրավկիկը բաները տվել ենք, այսքան գործիքներ ունենք ստեղ, ինքան դա նկարած ցույց տա, կեստրելով ամեն ինչ հաշվել ենք, օգտագործել ենք հիմնական հաշվարկների համար բալիստիկը, նշեմ, որ Հայաստանում է սարքվում, մեր ընկերներն են սարքում ու կեստրելի համարը շեղում չի տալիս։ Կկրակենք ուրեմն հիմա HBBT-ները, որովհետև ամենալավ արդյունքը իրանք ցույց տվեցին։ Ուրեմն այս պահի դրությամբ 800 մետրի վրա մենք ունենք 76 կլիկ ուղղահայացը, իսկ աջ ու ձախը տվել ենք 4 մռատ դեպի աջ։ Մագազինը լիցքավորում եմ, քամին, տեսեք ինչքան շատ է, տեսնենք կկպնենք թե չէ, կարող է սպասենք քամին վերջանար, հենց արանքային, ոչ բոլորն են սպասենք հետո ժամանակ, Okay, քան որ մարտական է, կփորձենք այս քամուն էլ հենց գրակել
Էսի սենց սկզբում կալիմատրով գտնում էինք թիրախը, դրանից հետո արդեն օպտիկայով քեցինք կրակում եմ կարմիրը 50-50-ին, որտեվ դեղին 25-ը ու 50-ը չի երևում։ Լավ աչեր, շատ լավ աչեր գնացել։ Պետքա պապրավկա տանք։ Ուրեմն պապրավկեն տվեցինք, ուղղահայացը նորմալ էր, կպել է մոտավորապես 110 կամ մի մետր աչ։ Կպավ։ Վերջապես վերջի իտոգով տրել էինք 13 կլիկ դեպի ձախ։ Կպանք վերջապես 800 մետրին, քամին լավ գազազել է։ Իմ կարծիքով էլի մաս չունի այս եղանակին կրակել ավել, որովհետև սկզբնական հաշվարկներից մենք մոտավորապես 20 կլիկ հակառակ ենք տարել։ Մարտական պայմաններում կրակելը բավականին բարդ է, ասում եմ կակնի կրուծի։ Էդ էր, այսօրվա մեր հերոսը այս հիասքանչ զենքն էր, իմ խորհուրդը ձեզ զինվեք, սենց լավ զենքերով զինվեք ավելի լավ կլինի, զինվեք յուրահատուկ զենքերով, զինվեք նենց զենքերով, որը որ ձեզ դուր է գալիս, ինչ նպատակների համար, որ ուզում եք այդ զենքը հենց դրա համար լարեք, ոչ ավել, ոչ պակաս։ Էդ էր, հաջողություն ձեզ։